Տասնյակ տարիներ հիմնանորոգում չտեսած Վանաձորյան Մխիթար փողոցների խնդիրը վերջապես լուծման ճանապարհին է։ Բարեկարգման աշխատանքների համար Նախագահի հանձնարարականով կառավարության պահուստային ֆոնդից հատկացվել է 300 միլիոն դրամ։ Հայաստանի Հանրապետության նախագահին դիմելուց անմիջապես հետո նախագահի կողմից եղավ հանձնարարական կատարել մոտավոր հաշվարկներ խոշորացված և ներկայացնել ֆինանսական աջակցության թիվը։ Հիմա մենք արդեն տարածքային կառավարման նախարարի հետ համատեղ աշխատում ենք։ Տարածքային կառավարման և զարգացման նախարարության Լոռու Մարզպետանի ու Վանաձորի քաղաքապետանի կողմից ներկայումս ընթանում են հիմնանորոգման ու մասնակի բարեկարգման կարիք ունեցող ճանապարհների քարտեզագրման աշխատանքներ։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ համայնքային բյուջեի հնարավորությունը իրոք սուղ է և հնարավոր չէ ամբողջությամբ համայնքային բյուջեով իրականացնել։ Իհարկե պետական բյուջեից պարբերաբար աջակցություններ լինում են համայնքներին, բայց այստեղ շատ կարևոր է, որպեսզի համայնքն էլ համայնքային բյուջեի կառավարումը ճիշտ իրականացնի և որոշ ծախսերի կրճատման առումով կարողանան նաև ենթակառուցվածքներին լուրջ ուշադրություն դարձնել և բյուջեի զգալի մասը ուղղել համայնքի ենթակառուցվածքների բարելավմանը։ Նորոգման աշխատանքների հետաձգման պատճառով վարորդների դժգոհությունները շարունակվում են, այնուամենայնիվ կառավարության որոշման մասին մեզնից տեղեկանալով վերջիններս հույսով են լցվում, մնում է համբերել։ Շաբաթը 1 ռեզինյաղեն ենք փոխում անպայման, եթե չփոխենք հնարավոր չի վարելը մեքենան։ Ակումուլյատորը ասել քան չկարեցավ հաշվես դժգոհ եմ, այդ նախատան տվելա ուրախ ճանապարհները քշինեմ, եկեք մարտավարի մարտական դե տրամադրվելա, ուրեմն ճանապարհները ավելի բարի նպաստ կլինի էլի քշելու համար, եթե նպատակին ծառայ այդ ամեն ինչը, իհարկե շատ լավ է։ Նոր տեխնիկայի կիրառության շնորհիվ եղանակային անակնկալները չեն խաթարի շինարարության ընթացքը, վստահեցնում են մասնագետները։ Ճանապարհաշինարարները խոստանում են, վարորդների շահագործմանը բարեկարգ փողոցներ հանձնելի 3 ամսից։ Նախորդ մենք վարորդների ներողամտություն ենք ուզում խնդրենք։ Կատարված աշխատանքները, որտեղ որ լսում է, բիտումա պատվում է եզրերով, մեջով, եթե ցեղ լինում է, բայց ցեղ չի լինում էլ, եթե հանկարծ ցեղը լինում է, փչում ենք դամ մեքենայով կոմպրեսորով դրոց, կամ փչում ենք, կամ ցեխը հանում ենք, չորացնում, նոր սկսում ենք աշխատանքները։ Ինչ վերաբերվում է ակնկալվող որակին, վերահսկողությունն իրականացնելու են մի քանի կառույցներ, գլխավորապես Լոռու Մարզպետարանը։ Վերահսկողությունը կարգին համապատասխան կկատարվի տարբեր ուղություններով, իհարկե անմիջական մարզպետարանը իր վերահսկողությունը կունենա, բացի այդ տեղ հսկողներ գոյություն ունեն, որոնք մրցույթով շահում են այդ աշխատանքը, և ես համոզված եմ, որ նրանք նույնպես պատշաճ մակարդակով հսկողությունը կիրականացնեն։ Նախ որակապես կտարբերվի բոլոր նախորդ այդ ասֆալտապատման աշխատանքներից, որովհետև նոր տեխնոլոգիաներով պետք է այն իրականացվի։ Աշխատանքները, որ կատարվում է, կատարում ենք լրիվ մեծ բանով, որ լրիվ որակյալ լինի։ Հատկացվող 300 միլիոն դրամով Վանաձորի կենտրոնական ճանապարհների հիմնանորոգմանը զուգահեռ շարունակվելու է նաև կառավարության հրատապ ծրագրով և Վանաձորի համայնքի բյուջեով ֆինանսավորված ճանապարհաշինությունը։ Անետ Գաբրիկյան, Արենավաքյան, Մոլորակ։